Եթե այսօր մինչև աշխատանքային օրվա ավարտը Արթուր Վանեցյանը հետ չվերցնի մանդատը վայր դնելու մասին ազգային ժողովի նախագահին ուղարկած դիմումը, այն ավտոմատ կմտնի ուժի մեջ։ Ինչպես գիտեք, պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը անցած շաբաթ է մանդատը վայր դնելու մասին հայտնել։ Վանեցյանի ու ևս 10 ընդդիմադիր պատգամավորի բացակայությունները ըստ ազգային ժողովի նախագահի թույլատրելիից շատ են։ Ալեն Սիմոնյանը այսօր դրակրողների հետ զրույցում ասել է, որ մոտ օրերս քննարկելու են ընդդիմադիրներին մանդատների զրկելու հարցը, չնայած նրա խոսքով կարծիք կա, որ ընդդիմությունն ինքն իրեն արդեն զրկել է մանդատներից։ Ալեն Սիմոնյանի պնդմամբ ընդդիմությանը մանդատները պետք են ոստիկաններին հարվածելու, լկտիություն անելու և կառավարական շենքեր մտնելու համար։ Լրագրողների դիտարկմանը, թե 2018-ին էլ Նիկոլ Փաշինյանն ու նրա աջակիցներն էին հանրային ռադիոյի դուռը կոտրելով ներս մտնում, Սիմոնյանը հայտարարել է, թե Փաշինյանը հետո գնացել, վերանորոգել է դուռը։ Այո, ռադիոտան դեպքի հետ կապված եղել են գործողություններ եւ այդ գործողությունների համար վարչապետը ինքնուրույն եւ մեր գործընկերները գնացել եւ վերանորոգել են այդ դուռը, որը որ կոտրվել է այդ ընթացքում, եւ եթե միակ լուծումը, միակ խնդիրը, որը որ այս երկու ամսվա ընթացքում դրամպես խնդիր լիներ, ես միայն կողջունեի մեր ընդդիմադիր գործիչներին, իսկ